Այստեղ ենք հավաքվելու էքսկուրսիաների համար, հետո բոլորը գնալու ենք մեր էքսկուրսիաներին, ամենը Իրանը։ Թիեթերն է նկարեմ, քանի շատ մարդ չկա, այստեղ է ներկայացումները լինում, մեծ միջոցառումները ներկայացումները այստեղ են լինում, սիրուն թիեթերն են, մեծ, գունեղ, Նստած սպասում ենք էքսկուրսիային և իմ ստիկերս հաստատ չեն տեսնի, ձուլված է։ You can either take the stairs or the elevators down. I am going to have one of my colleagues leading you down. He is on that side. Alright, give us a wave, Morgan. Alright, so he's going to be... Այդ ճանապարհը ուղիղ իջնում ենք ներքև։ Էքսկուրսիա վերցնելու տեղերը այդտեղ են։ Այս կողքն է կարնիվալի նավն է։ Կանգնած է։ Ստեղ ներմած է էքսկուրսիաները որ կողմը գնում են։ The way that the tour is gonna work, we have 3 little stops that we're gonna make. The first one, we're gonna go to our pirate headquarters where you guys are gonna get a snack to give you the energy to walk around the city. Our second stop is gonna be an activity that you guys are gonna do here in Old San Juan. It's the most famous activity that you can do in the city. And then our last stop is gonna be a refresher because everybody's gonna be tired and thirsty, so we're gonna get a refreshing little thing. And then after that, you guys are free to roam the city or just come back to the ship, but I'll regroup with everybody when we're there, okay? So since everybody is visiting for the first time, I always like to ask, Old San Juan had a very important date back in 2021. It was its big birthday. Does anybody know how old the city turned on that year? 100. Way more. Isn't it 500-600 years old? It's really old. 500. Yeah, so the city in 2021 turned 500 years old, so it's like 502 right now. But 500 years old in 2021 because the Spanish arrived to Puerto Rico in 1493 on their ships. They take over Puerto Rico, but they don't really do much here up until 1508, that they settled the first capital city across the bay where you guys see all those mountains over there. That is the big island of Puerto Rico. We're an archipelago, which means that we have about 143 different islets in case that make up one territory. And Old San Juan is a really small islet off the north coast of the big island. So most of our municipalities are across the bay where you guys see the mountains over there. Old San Juan is really small. It can get a little confusing. It's going to be cobblestones everywhere, but from north to south is 1 mile, and from east to west is 3 miles. So in a day you can walk and see the whole thing. My pro tip is that if you're exploring the city, if you're going up the hill, you're just entering the city even more towards the fort area of Old San Juan. Down the hill, it doesn't matter what street you take, they all take you back to the fort area. And you guys are in pier number 3 right across from the Sheraton, so it'll be an easy way back if you're going to stay roaming the city. Okay? So from here, I'm going to move you guys to one of the plazas, explain a little bit about Old San Juan and what you're going to be seeing, and then we're going to be making our first stop. Okay? What's the population of San Juan? Of Old San Juan, it wouldn't
սալահատակի համար էին ասում, որ բերված է եղել Եվրոպայից ու եղանակի պատճառով ինքը այդ խոնավության, այդ բաների պատճառով ինքը ստացել է կապույտ երանգ։ Տեսնում ես սալահատակը։ Շատ հին սալահատակ է այս։ Այս փաստորեն կարելի է դուրս գալ ուղիղ կիսել այդ շիփի ուղղայած փողոցը վերցնել նավին ու հասնել այդ ամրոցը։ Իրանց հրապարակն է։ Ես լավ չեմ հիշում, մի գիշերով ենք եկել, ես լավ չեմ հիշում։ Մի անգամ եկել ենք, բայց գնացել ենք իրանց ջունգլիներն են գնացել։ Այս քաղաքն է, ինչ որ տեսնում եք։ Այն հետևում ամրոցն է, հավանաբար ընդեղ ենք հիմա գնալու։ Blanca in 1521. Later on in 1532, Santa Catalina. 1539, El Morro. El Morro, you guys might have seen it when the ship was docking in. Oh, yeah. That was the one to protect us from anybody trying to enter the city through the bay side of Old San Juan. Later on in 1634, they built the fort that you guys see over here, which is the San Cristobal Fort, to protect us from anybody entering through the land side of Old San Juan. This fort, it took about 150 years to Պորտո Ռիկոյի փողոցներով են քայլում։ Խանութներն են։ Old San Juan. Հին San Juan. Հին Սան Խուանը։ 502 տարի առաջ։ Historical պատմական մասն է։ Մուզեում ասա ինչ որ։ Նկարներ նկարի։ Բաքո համար եմ հեռավ։ Այս շենքերը, նայի սիրուն շենքեր կան, նայի։ Մեր նկարներ, սիպիլի բաները մի նկարի, պլիզ։ Ինչպես ամենտեղ մարդիկ շատ կան, որոնք տուրիստներից փող են ուզում։ Պորտո Ռիկոն փաստորեն Ամերիկայի մի մասն է, նա առանձին նահանգ չի համարվում, բայց լրիվ Ամերիկայի մասն է, այսինքն ամեն ինչով, ստրուկտուրաներով, խանութներով, UPS-ի մեքենաներով, ամեն ինչով սա ամերիկյան է։ Հետաքրքիր է, օրինակ այս բանը կարելի է մոտենալ տեսնել այս արձանը։ Հետո որ տուրը վերջանա, մենք կարող ենք, չէ՞ ինքնուրույն։ Մի հատ այս նույն ճանապարհով հանգիստ հետախուզել ինչ է կատարվում։ Թագավորի իրանց արձանն են դրել չինքն։ San Sebastian. Հա, օքեյ։ Սուրբ է, հա, փաստորեն, թագավոր չի։ Կարիբյան։ Այս իրանց փողոցներն է։ Ինչ հետաքրքիր է։ Չէ, փողոցով նա ինչ հավես է։ Պատմական մասով ենք քայլում։ Շատ կրուիզներում ես Պորտո Ռիկոն էլի կա, հենց որ չի բացառվում, որ մյուս կրուիզում են լինի ու նորից կանք մենք այս քաղաքը։ Ուրա մեր խումբը։
քաղաքում ոտքով ման գալ։ We're gonna go, like I mentioned, to our Pirates headquarters. Here you guys are gonna have a quick snack to give you the energy to walk around the city. We're gonna get our pirate uniform so we can all distinguish that we're all in the pirate group. And this is our first bathroom and water stop. So if anybody needs a bathroom or water, we can get it over here. Okay? This used to be a home here in Old San Juan back in the early 1900s. So it's a good example to see what they look like on the inside. All right? So we can step in. Բոլոր շենքերը գունավոր են, տարբեր գույների, սպասնել է գունավոր։ But it's actually one of the first buildings that the United States built here in the city back in 1898 when they take over here in Puerto Rico. So 1898, we stop being a Spanish colony and we become a US territory. It happened with the Spanish-American War. Spain basically didn't have any more colonies in the Caribbean, and it signed the Treaty of Paris and handed us over to the US along with Cuba and the other remaining colonies it had. The US takes over here in Puerto Rico, and then in the 1920s with the Jones Act, that is when we become American citizens, meaning if you're born in Puerto Rico, you have American citizenship, you get an American passport, and you can travel within the US, and it's considered a domestic flight, and the other way around. The only thing that we don't get to do, among other things, is basically if you're a resident of Puerto Rico, you can't vote in the presidential elections because you're a resident of the island. Okay, so today it's a university, but back in the day, in 1898, it was a boarding school, and then it became a monastery, and now it's the university that we have within Old San Juan. And then on the right side here, this green building, this is a Burger King today, but back in the day, that was actually the first Methodist church in Puerto Rico, and then it transitioned into a movie theater, and now it's a Burger King, so many hats throughout time. Okay, we're gonna keep going up this way. Մի մեքենա երևի հազիվ անցնի, ես չինեմ երկրորդ մեքենան կանցնի, թե չէ, թե սա one way է։ Այս սալահատակը շատ յուրահատուկ է, շատ եմ կարդացել ինտերնետում այս սալահատակի մասին։ Գյումրիում էլ կար է սեն սալահատակ, պատմական մասին քանդեցին, բայց իրանք պահել են, սա կարծեմ Եվրոպայից են բերել։ Այս կապույտ երանգն է, որ ստացել է, այդ էլ է հետաքրքիր տեսք տվել էլի քաղաքին։ Այս փողոցն է լավը, նայի դրոշակներով, առաջ կարդեմ գոնտիկներ էր տղևը, նկարներով։
Դու իմացար մենք ոնց եկանք ստեղ, եթե մենակ ուզենաս կաս կգաս? Վեր բդսասյոն, ստեղծի։ Քիչ մոնոր եկանք։ Վար բդսասյոն։ Սենց շարունակում ենք բարձանալ, մինչև տեսնենք ուր ենք հասնելու։ Գոշկի մատուտ նայի։ Այս իրանց փողոցն հետաքրքիր է, սենց գնայինք ուր ենք գնալու։ Մենակ կլնենք, կմտնենք գնայինք հետո։ Հիմա գնում ենք ամրոց, չէ։ Էլ մորա։ Մի հատ փողոց եկանք, որ դիմացը իրանց դրոցն է։ Իրանց տիպիկ գունեղ ներկած տներով։ Հիմա ուր ենք գնալու, չգիտեմ։ Ու այս փողոցներով հազիվ մի հատ մեքենա է անցնում, նայ։ Ինչքան Never. Hey guys, so as you notice, it's a little windy in that area, so we're gonna set up our kites over here. Just watch out in case there's a car coming. And then we're very close to El Morro and we'll start flying our kites there. As we're walking to El Morro, hold on to the kite because it can fly away, okay? So I have two over here. Ciao. Hi. Hi, dove? Mangalo. Here's one. Thank you. Հայտիկներ բաժան է, ջևի մտածում եք նկարել ակայնիկա։ Mine is higher. Հայտի։ Կաստորեն բան տվեցին, ես թրճող, ինչ են ասում սրան է, թղթից կամ ինչ-որ բան զարկում են, որ հետո օթապարիք։ Օթաթրչիկ։ Օթաթրչիկ։ Անունը չգիտենք կներեք, անգլերեն քայտ է, բայց հայերեն մորացա էլի, թրճող սարք, քամու օգնությամբ թրճող սարք։ Դնոք պիտի թրծնենք, և իստեղ ամենա լավն է։ Hey, why are pirates called pirates? Why are pirates called pirates? Because they are! Մի րոպե։ Բայց ես եմ ուզում անել։ Դու Մայ սրանց բաց ենք թողնում։ Այս ամրոցն է։ Նկարի մի հատ։ Էլի բարաններ խարնեցիր իրար։